Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Հալեպը կրակի տակի մարտեր քրդական թաղամասերում։ Արևմտյան Հայաստան ազգային ժողովի 47-րդ նիստը Պոլսում լույսատեսալ հարկավ նոր պարբերականը։ Արևմտյան Հայաստան լճերի մեծ մասը չուրացալ է։ Գանձասարավի մագրությունները վկայում են հայկական ինքնության մասին։ Ծիծեռնակաբերդա վերականգնումը ավարտվելու է մինչև ապրիլի 24-ը։ Հալեպում հրետակոծությունից հայի տոնը ավերվալ։ Լավաշ հայկական խոհանոցի խորհրդանիշը։ Հալեպ, Սիրիա, հունվար 2026 Սիրիայի երկրորդ քաղաքը պատմական Հալեպը նորից դառալ է մահաբեր սրացման կենտրոն։ Շեփտվա սկզբից սկսած ուղղակի բախումներին քինամ Սիրիայի կառավարական ուժեր ու տեղական քրդական զինված խմբավորումների միջև վերակենդանացնելով լարվածությունեն վեր երբեք ամբողջությամբ մարալ չի երկրի ավելի քան 10 տարի շարունակվող քաղաքացիական պատերազմի վախտը։ Թաղամասեր վերածված մարտադաշտի քաղաքի հյուսիսում գտնվող Շեյխ Մաքսուդ ու Աշրաֆիե թաղամասերը վերհիմնականում բնակեցված են քրդերով գտնվում են բռնությունների կիզակետում։ Այս տարածքները նախկինում պահպանելիս են հարաբերական ինքնավարություն Դամասկոսի հետ կնքված համաձայնագրերի շնորհիվ, բայց այժմ շրջափակված են սիրիական բանակի կողմից վերը տրանք պաշտոնապես հայտարարել ռազմական գոտի բացելով ճանապարհ ինտենսիվ հրետակոծությունների հետի։ Տեղական ականատեսների վկայությունով վերջին 72 ժամվա ընթացքում իրականացվան ռմբակոծություններ ու հրետանային կրակ հինչին դարդան հազարավոր բնակիչներ ստիպված թողին իրենց տները թայզա հարվածներից առաջ։ Արմենակ Աբրահամյանի նյութ ամբողջությամբ կարդացիք Western Armenia TV-ին սայտում։ Հունվարի 7-ին 2026-ին անցկացվել Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 47-րդ նիստը սկսելով ժամը 10:30-ին ու բրցնելով ժամը 11-ին։ Ընտրված 64 պատգամավորները նիստի մասնակցան 19-ը ինտերնետ կապի միջոցով։ Նիստը միաձայն ընդունել օրակարգը նախագահ Արմենակ Աբրահամյանը բեցարալ նիստը, շնորհավորելով ամանորի կապակցությունով ու փոխանցելով բարեմաղթանքներ, հնչեցնելով նաև պատգամավորների ուղերձները։ Նիստին վաղտը ներկայացվել են ֆրանսիացի քաղաքագետ ԼՊՆ-ի մամուլի խորհրդական Անդրեա Կոտարակի հետաքրքրությունը Արևմտյան Հայաստանի Արցախ հարցերի նկատմամբ, որի նյութերը նախատեսվում է ներկայացնել ֆրանսիական մամուլում։ Հունվարի 19-ին նշվելիք Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետականության կազմավորման օրը տեղեկություն տվել ազգային ժողովի նախագահ Տիկին Նելի Հարությունյանը։ Տարեվերջին կատարված աշխատանքներից ՄԱԿ ուղարկված փաթեթը վերաբերում Արևմտյան Հայաստանի Արցախահայերի Սիրիայում հակամարտությունների կարգավորմանը Թուրքիայի ու Իսրայելի հարաբերություններին ներկայացվել նախագահ Արմենակ Աբրահամյանի կողմից։ Նիստն ամփոփել նախագահ Արմենակ Աբրահամյանը։ Պոլսում լույսատեսալ հայերեն հարկավ թայզա պարբերականը վերի դեկտեմբերյան 3-րդ համարը պատրաստվել է Եսայան մշակույթի ու գրականության միության շրջանակում։ Հարկավը ներկայացվում է որպես ֆանզին ոչ պաշտոնական հրատարակություն ու ընթերցողին առաջարկում է բազմաժանր ու ստեղծարարբովանդակություն։ Պարբերականում ընդգրկված են պատմվածքներ, տարբեր գրություններ, գոլաժներ, մեջբերումներ, գծագրություններ, աշխատանոցների ընթացքում ստեղծված աշխատանքներ, մտորումներ, լուսանկարներ ու ստեղծագործական համադրություններ։ Հարկավը հիմնականում լույսատեսում արևմտահայերենով, սակայն երբեմն ներառում է նաև թուրքերեն բացատրություն։ Պարբերականը հասանելի է հայերեն հրատարակություն ունեցող գրախանութներում ու նաև առանց հրատարակչատան ու Եսայա միություններում։ Հարկավի խմբագրությունը պետք է թայզա հեղինակների հետի ու հրավիրում է ցանկացողներին իրենց նյութերը ուղարկել իրենց էլեկտրոնային հասցեին։ Օկուպացված Արևմտյան Հայաստանում թուրքական ջրային քաղաքականության ասոցիացիայի նախագահ Դուրսուն Յուլդուզը անդրադարձալ աշխարհում ու հատկապես Արևմտյան Հայաստանում արկա ջրային ճգնաժամի խնդրին։ Իրանասելով վերջին 60 տարվա ընթացքում Արևմտյան Հայաստանում գտնվող 240 լճերան 186-ը արդեն ամբողջությամբ չուրացալ է։ Յուլդուզը նշելով էր ջրային ռեսուրսների չպլանավորված կառավարումն անարդյունավետ օգտագործումը լճերը սնուցող ջրային պաշարների կրճատման երան ավելի մեծ ազդեցություն ունեցալ, քան նույնիսկ երաշտը։ Ասոցիացիայի նախագահին կարծիքավը անհրաժեշտ է ձևավորել ուժեղ ինստիտուցիոնալ համակարգ լճերը գետավազանների մակարդակը պաշտպանելի ու պահպանելի հետի։ Գանձասարավանքի պատերին պահպանված հայերեն շուրջ 200 արձանագրությունները հստակ վկայում են վանքի հայկական ծագման ու պատմական պատկանելիության մասին։ Չնայած ադրբեջանական կողմի փորձերին Գանձասարը ներկայացնել որպես աղվանական հուշարձան արձանագրությունների լեզուն բովանդակությունը պատմական համատեքստը աներկբա հաստատում են վանքը հայկական մշակույթի ու հոգևոր ժառանգության մասը։ Ծիծեռնակաբերդա հուշահամալիրի վերականգնողական գործերը ավարտվելու մինչև ապրիլի 24-ը։ Սրա մասին հայտարարել է Կրթություն, գիտություն, մշակույթի ու սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը, արտագնա մամուլի ասուլիսին վաղտը։ Իրանասելավը սկսվել են 3 հենասյուների երեսապատման աշխատանքները։ Մասնագետների հետ սա խորհրդակցություն են անցկացվել ու ամեն ինչ արվում է պատշաճ մակարդակով, վստահեցրել նախարարը եւ իլցնել ավեր Իրան շաբաթական այցելություններին վաղտը Իրան մասնագետներին ուղեկցում։ Հուշահամալիրը սորել պետք է գործերը ավարտվելու մինչև ապրիլի 24-ը հայտարարել է Անդրեասյանը։
Հալեպում հրթիռակոծությունը վնասվել է հալեպահայ Հրաչ Քեյվանյանին տոնը, վնասվել նաև հայաբնակ Շեյխ Թահա ու Վիլլաներ թաղամասերը։ Բարեբախտաբար զոհեր կանվեջ քնից երընկացալ ուժ գինսյասյա ու փլուզման փուշի աղմուկից քշերը ժամը 4:15 պակաս։ Մեր տոնը առաջին հարկում շրջակայքում կան նաև այլ ավերածություններ, արևելքին հայտնալ Հրաչ Քեյվանյանը։ Հայկական խոհանոցում առանձնատուկ տեղ զբաղեցնում լավաշը, պերակ ու փափուկ տափակ հացը վերը դարեր շարունակ իլել է հայկական սեղանի հիմնական բաղադրիչների մինը։ Ալյուրից, ճիրից ու աղից պատրաստվող լավաշը ավանդաբար թխվում է թոնրի մեջին ու համարվում է ոչ միայն սննդամթերք, այլ մշակութային ժառանգություն։ Լավաշի պատրաստման գործընթացը պարզ է, բայց պահանջում է հմտություն։ Ալերը խառնում են ճիրին, աղին ու խմորի չինը հետ, հունցում են փափուկ խմոր ու թողում են։ Վերմոտ 30 րոպե հանգստանա տաք վայրում։ Հետո խմորը պիժենում են գնդերի, գտնակում ու պեցնանում բարակ շերտերով։ Լավաշը թխվում է պետ ջերմաստիճանի յուրաքանչյուր կողմից ընդամենը մի քանի վայրկյան։ Թարմ թխված լավաշը տարածում է անզուգական բույր ու հատկապես համեղա այծի պանրի ու թարմ կնանչունը հետ։ Պատրաստի լավաշը կարելի է նաև չորացնել ու պահել երկամ վաղ օգտագործելուց առաջ բավական է այն թեթև խոնավացնել ու լավաշը նորից ձեռքապիրելու իրան փափկությունը։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա այսքան ենք պատրաստել։ Սպասիբա ուշադրության հետի պնդկացիք։